տեսնում ենք կառավարության անդամների մեքենաներ, որոնք դեռևս հեռացված չեն, ինչպես նաև ֆիքսեցինք, որ ուղղակի դատախազին ուղեկցող մեքենան նույնպես հեռացված չէ։ Եթե կառավարության անդամները պետական պաշտոնյաները որպես օրինակ չեն ծառայում, քաղաքացիները ինչու պետք է հեռացնեն։ Տեսեք, պահանջը վերաբերում է բոլորին, հարցադրումը պետք է ուղղել ձեր կողմից նշված կառույցներին, որտեվ ես անձամբ չեմ տեսել մեքենաները, բայց կարծում եմ, որ գործընկերները, եթե դեռ չեն հեռացրել, շատ կարճ ժամանակում կապահովեն։ Իսկ իրավախախտման իմաստով արդյոք անկաշկանդ պետք է ոստիկանները մոտենան արձանագրություն կազմեն։ Այո, այո։ Օրենքի հետ կապված հաշակի հարցով կա քաղաքացիների դժգոհություն, հա, բարձրաձայնում, նաև ասում են, որ իշխանությունները ասեն հստակ որ օրենքի կետով են մեզ տուգանելու կամ պարտադրում, որ հեռացնենք տուգանելու, կմանրամասնենք։ Տուգանքի կետը բնականաբար վերաբերում է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի համապատասխան դրույթին, որով վարչական պատասխանատվություն է նախատեսվում ապակիների լուսաթափանցելիության չափի ստանդարտը չփահելու մասովստեղության, իսկ չափը նախատեսված է ԵԱՏՄ համապատասխան ակտով, որին միացել է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, եւ չափը նաեւ տարածվում է Հայաստանի Հանրապետության տարածքի նկատմամբ։ Հետևաբար այստեղ խնդիր չեմ տեսնում, ես առիթ ունեցել եմ նաեւ հարցին անդրադառնալ։ Իսկ այն լուրերը, որ հնարավոր է նոր օրենք մշակվի, որպեսզի կարգավորվի, այսինքն մենք չենթարկվենք ԵԱՏՄ օրենքին, այլ Հայաստանի Հանրապետության ներքին օրենքին, այդ տեղեկությունները որքանով են։ ԵԱՏՄ ակտ ընդհանուր ստանդարտ է, որը գործում է ԵԱՏՄ բոլոր պետությունների համար, եւ Հայաստանի Հանրապետությունը ստորագրելով այդ ակտը պարտավորություն է վերցրել Հայաստանի Հանրապետության տարածքում դա ապահովել։ Հետևաբար ասել, որ մենք կարող ենք լրիվ ծայրահեղ այլ բան նախատեսել, քան ԵԱՏՄ ընդհանուր ստանդարտն է, դա միանշանակ ընդդում լինել չի կարող։ Իսկ ինչ վերաբերում է նոր նախաձեռնության, այս պայծառությամբ նման նախաձեռնություն չունենք։ Նշվում է նաեւ, որ ովքեր չեն կարողանել, պետք է փոխեն ապակիները, դա ում հաշվին է դեր ունենալու, վարորդները, սեփականատերերը իրենք են փոխելու, եւ նման դեպքեր կային, երբ որ քաղաքացիների պարտադրվում էին, օրինակ կորոնավիրուսի ժամանակ դիմակ գրել, վարչական իրավախախտումների մասին օրենքով որոշմամբ բազմաթիվ դատական ակտեր եղան, եւ այո, քաղաքացիների վերադարձվեցին գումարները, այս ում հաշվին է դեր ունենալ այդ փոփոխությունները։ Տեսեք, կոնտրանային է ապակիները մտեցված, այդ դեպքում քաղաքացին ինչ պետք է անի։ Տեսեք, կա ստանդարտ։ Արչեվի կողային ապակիները չեն կարող լինել լուսաթափանցելիության սահմանած չափից ավելի։ Հիմա թե դա գործարանային է, թե քաղաքացիներ իրենց միջամտության արդյունքում են թաղանթապատումն ապահովել, դա այական նշանակություն ունենալ չի կարող։ Եվ հետևաբար, եթե ապակին լուսաթափանցելիության բավարար մակարդակ չունի, անկախ նրանից, թե դա ինչի արդյունք է, նա պետք է անձամբ վերածնի դա հակառակ պարագայում վարչական պատասխանատվություն։ Ինչ հաշվի միջոցով դրամատերը հաշվի։ Սիկիս Սարգսյան, մի բան հասկանանք, օպերատիվ պետ համարանիշներով մեքենաների դեպքում ի՞նչ է լինելու, նրանք օպերատիվ տարածուն են իրականացնում, հասկանալի է, խողարկում է թե համարանիշը, թե նաև մուկ ապակիներ են հատուկ մեր խիտ մուկության ապակիներ են օգտագործում, որպեսի նաև չերևա ով է ներսում։ Հիմա այդ մեքենաների ապակիների թաղանթները պետք է փոխվեն, թե ոչ։ Բացառություն չունենք ըստեղության, հետևաբար օպերատիվ տրանսպորտային միջոցների մասով որևէ առանձին կարգավորում այս պայծառությամբ չկա։ Այսինքն օպերատիվ համարանիշները մեքենաները պետք է չկա, ստանդարտ ընթացակապ։ Բացի դեպքերը այդ օպերներն են, որոնք որ հիմնական գաղտնի գործողություն են իրականացնում, կարող են թափանց լինել եւ իման ստանդարտ պրոցեսն է գործելու։ Նախարարինը հեռացված է, իմը եւս, բոլոր փոխնախարներին եւս, գլխավոր քարտուղար եւ մնացած բոլոր ծառայողներինը, ընդ որում ոչ միայն ծառայողականը, այլ նաեւ անհատական օգտագործման մեքենաները։ Իսկ այս նվազ վարշարությունը ոնց հասկացանք ձեր տարածած հաղորդագրությունից, այսինքն նախազգուշացնելու է նվազ վարշարարություն, ուզում եմ հստակեցնել, որ ոչ թե տարածել է ներքին գործերի նախարարությունը, այլ ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովը առաջարկել է պարզապես հնարավորության դեպքում նվազ վարչարարություն կիրառել։ Մենք ամեն դեպքում հստակեցրել ենք մեր քաղաքացիների համար, որ հորդորել ենք եւ շարունակում ենք հորդորել, որ նրանք վերացնեն տվյալ խախտումը, որտեղ իրականում դա ճանապարհային երթևեկության անվտանգության տեսանկյունից չափազանց կարեւոր նշանակություն ունեցող հանգամանք է, եւ վարորդների ընդհանուր տեսանելիության չափահովմանը միտված նաեւ խոչընդոտ է, եւ հետեւապես կոչ եմ անում նաեւ մեր քաղաքացիներին առիթ օգտագործելով, որ
վերացնեն տվյալ խաղ։ Տիկի Սարգսյան, տեսեք, վարորդները շատ հաճախ սոցիալական քննարկումներից են մեջբերում, որ ասում են, նախ վիճակագրություն չկա, մուգ ապակիները չկանով են նպաստել վթարներին, մյուս կողմից էլ ասում են, ավելի շատ վթարների համար վթարի պատճառ են դառնում վատ տեսանելիությունը, գծանշումների բացակայությունը, չկահավորված ճանապարհները, վատ քարուքանդ եղած ճանապարհները, այլ ոչ թե մուգ ապակիները։ Հիմա ասում են, գնացեք ավելի կարևոր գործերով զբաղեք, դրանք ապահովեք ամբողջությամբ երթևեկության բնականոն երթևեկությունը անվտանգ ապահով, հետո եկեք մուգ ապակիների դանցեք։ Հիմա մի փոխադարձ ա, ճանապարհային երթևեկության անվտանգությունը պակաս կարևոր նշանակության հարց է, այսինքն մեր քաղաքացիների անվտանգությունը, կյանքն ու առողջությունը պակաս նշանակություն ունեցող հարց է, այ մենք տարբեր հարթակներում շատ ենք կներեք ես շարունակեմ, տարբեր հարթակներում շատ ենք խոսում, որ ճանապարհատրանսպորտային պատահարների թիվն է աճել, ինչ է անում ոստիկանությունը այդ թվի նվազեցման հետ կապված, ինչ է անում տարածքային կառավարման նախարարությունը, որովհետև ինքը ևս իր լիազորությունների շրջանակներում գործառույթներ ունի, և այստեղ պետք է նկատի ունենալ մի բան. Մենք արդյոք ունենք ճանապարհատրանսպորտային պատահարների պատճառ հանդիսացող բոլոր հանգամանքները շատ բաց, շատ ճիշտ գծագրված, և պետք է փաստեմ, որ այս պայծառությամբ վիճակագրությունը շատ փոքր քանակի է լավել ստեղծյալ տարիներ շարունակ, և այն հիմնական պատճառները, որոնք առիթ են հանդիսացել ճանապարհատրանսպորտային պատահարների, չեն ֆիքսվել։ Եվ քիչ առաջ նաև գործընկերոջս հետ պայմանավորվեցին տարածքային կառավարման նախարարության, որ միասին վիճակագրությունը կներկայացնենք, և նաև ճիշտ ավելի կբացատրեն քաղաքացին, թե սա ինչպիսի վտանգներ է իրենց ներկայացնում։ Այստեղ կարծում եմ բոլոր մտահոգությունները կարող։ Նախ ստացվում է, որ կառավարությունը հերթական անգամ իր վերած նախաձեռնությունը այսպես հետո որ միայն է անում, որովհետև որոշակի հանրային քննարկումները լինում, նույնիսկ պատգամավորները բարձրաձայնում այդ հարցը, հիմա որոշակի հետքալ եք անում, և երկրորդ էլի բազմաթիվ իրավաբաններ նշում են, որ եթե դիմեն վարչական դատարան, վարչական դատարանում պարտվել է ոստիկանությունը, որովհետև կառավարության որոշումը ունի կորցված է, նորմատիվ իրավական ակտ չկա, որի կարող է նվում անելու կուտակել։ ԵԱՏՄ-ի կանոնակարգումներ, ոնց հասկացա, ավելի շուտ է սկսվել, այս օրենքը վաղուց գործում էր, հետո ուժի կորցրած է, ճանաչում եք, մի խոսքով չի լաշխոտ է, հիմա ստենց կիսակորապթերի կարգավորները ոնց են մարդկանց։ Տեսեք, մենք ազգային ժողովում էլ դեր հարցը քննարկել, ու ուզում եմ, որ երբ որ հարցադրում եք, տալիս դրա պատասխանը ստանում եք, հետո էլի ինչ-որ տարբեր մեկնաբանությունների տեղիք տվող հրապարակումները ստեսանքինից չլինեն, ու նորից եմ հստակ շեշտում, որ ներքին գործերի նախարարությունը ստեսանքինից հետքալ չի արել, և ակտն էլ չի ընդունվել առանց հանրային քննարկման, որովհետև սա ոչ թե նոր նախաձեռնություն է, ոչ թե մի տարի առաջվա նախաձեռնություն է, ոչ թե երեքվա նախաձեռնություն է, այլ սա շատ ավելի վաղ ընդունված ԵԱՏՄ ակտ է, որի շրջանակներում, որ հստակ բոլոր ԵԱՏՄ անդամների համար նախատեսված է եղել կառուցական, ընդ որում, եթե հիշողությունը չի դավաճանում, ժամանակային առումով անցումային ժամանակահատված է հաստատվել, որի ժամանակահատվածում հնարավոր էր կիրառել թե ներպետական կառուցակարգերը, թե ԵԱՏՄ կառուցակարգը, հետագայում շատ հստակ սահմանվում է, որ այդ անցումային ժամանակահատվածից հետո ավտոմատ կերպով գործում է բացառապես ԵԱՏՄ ակտի կանոնակարգումները։ Հիմա տեսեք, Հայաստանի Հանրապետությունը վերջին ժամանակահատվածում քննարկեց թեման և որոշում կայացրեց կիրառել, որովհետև մենք արդեն իսկ ունենք համապատասխան սերտիֆիկացված տեղական հագեցվածությունը, որը թույլ կտա շատ օբյեկտիվ չափել և ըստ այդմ համապատասխան վարչական պատասխանատվության միջոցը կիրառել։ Այ եթե մենք օրինակ նախկինում կիրառենք, բնականաբար օբյեկտիվ կլիներ մտահոգությունը, որովհետև նույն ճանապարհային ոստիկանը կամ բարեկը կկարողանար զուտ իր սուբյեկտիվ ընկալումների հիման վրա հասկանալ, այ օրինակ լուսաթափանցելիության աստիճանը չի բավարարում տուգանել։ Այսպիսի լղոզված և սուբյեկտիվ մոտեցումներից խուսափելու համար մենք այսօր ենք կիրառում, որովհետև ունենք ստանդարտացված հստակ սարքավորել, որոնք թույլ են տալիս չափը որոշել։ Իսկ ինչ վերաբերում է վարչական դատարանին, ես նորից եմ ուզում շեշտել, որ մենք քաղաքացիները ազատ են ցանկացած վարչարարություն ողոքարկման առարկա դարձնել, և արդեն կհասկանանք պատական ակտերը ինչպես կարող են։ Իսկ Սարգսյան, դուք կառավարության նիստի ժամանակ նշեցիք, որ ոստիկանները պետք է ատեստավորվեն, նաև նշեցիք, որ բուժզնում են անցնելու հոգեմետ և դեղեր ընդունածները թմրանյութ օգտագործածներ չեն, կա մտավախություն, որ ոստիկանները օգտագործում են հոգեմետ դեղեր, թմրանյութեր, և արդյոք եղել են նման դեպքեր։ Տեսեք, չասեմ մտավախություն, բայց նաև փորձը ցույց է տալիս, որ եթե դու ուզում ես ունենալ
մեր պատկերացումներով, կառավարության պատկերացումներով, այնպեսի ոստիկանի կերպար, որը մեր քաղաքացիներին կարողանա ճիշտ ծառայություն մատուցել, այստեղ պետք է մի քանի կրիտերիաներ շատ հստակ սահմանված լինեն, որից այս ու այն կողմ անել հնարավոր չէ։ Մեկը նաև հենց այս թեման է։ Մենք ունեցել ենք 2022 թվականին 10 ծառայողական քննություն, որի շրջանակներում 10 ծառայողներ ազատվել են աշխատանքից թմրանյութ օգտագործելու համար։ 22-23 թվականների կտրվածքով ունենք արդեն 6 քրեական վարույթներ, արդեն քրեական հանցակազմերի տրամաբանության մեջ եւ գտել ենք, որ ատեստացիայի շրջանակներում կկարողանանք նախապես այս ֆիլտրի միջոցով անցկացնել համակարգը եւ իրականում համակարգում թողնել այն մարդկանց, որոնք պրոֆեսիոնալ իրականացնում են իրենց պարտականությունները եւ նաեւ հաղորդ պատշաճի նրանց վարձատրել, որովհետեւ այսօր այ տեսնում եք, մեր ոստիկանության զորքերի ծառայողներն են այստեղ կանգնած, իրենց աշխատավարձը, սոցիալական երաշխիքը բավականին ցածր է։ Եվ կարծում եմ, դուք էլ կհամաձայնեք, որ իրենց 24 ժամյա քրտնաջան աշխատանքի արդյունքում նրանք պետք է ստանան հավուր պատշաճի վարձատրություն։ Մնում է միայն լավ պատրաստվել, հարգելի զորքերի ծառայողներ եւ ամեն բան երաշխավորված կլինի։ Եթե լինեն այդպիսի իրավիճակներ, որ մեր ծառայողները չեն կարողանա սեփական ներուժով հաղթահարել ատեստացիան, մենք վերապատրաստում ենք անպայմանորեն ձեզ տրամադրելու, որպեսզի դուք կարողանաք պատշաճ կերպով անցնել ատեստացիան։ Եվ վստահեցնում եմ, որ գերազանց անձնելու պարագայում կրկնակի կլինի վարձատրությունը։ Լավի դեպքում շուրջ 75%, իսկ բավարարի դեպքում արդեն կլինի շուրջ 50%։ Բարեկը տուգանք չդիրելու դիմաց քաղաքացին ասել է կոշիկ ինձ գնի։ Դուք հավանաբար տեղյակ եք այս ես տեղյակ չեմ նմանատիպ տեսանյութերի կամ նմանատիպ հաղորդագրությունների, որովհետև ես հենվում եմ բացառապես ոստիկանությունում ստացված հաղորդումների վրա կամ մեր ծառայողական քննության արդյունքների վրա։ Նման դեպքով ես տեղյակ չեմ ծառայողական քննության իրականացման փաստի մասին։ Իմի հարցը, տեսեք, տղանքի վերաբերյալ Փաշինյանը 2 տարի դեռ 2 տարի առաջ ասում է, հիմա մենք քննարկում ենք Փարոսիկով քաղաքացին դուգանենք, թե առանց Փարոսիկի եւ հետո այդտեղ ասում է, որ քաղաքացին դուգանքի մատերիալ չէ։ Ինչ պիտում ես այլ, ամեն բանը դուգանքի վերել։ Տեսեք, երբ որ մենք խոսում ենք վարչական պատասխանատվության մասին, վարչական իրավախախտների վերաբերյալ օրենսդիր կտալիս է վարչական պատասխանատվության միջոցները եւ կտալիս է բնականաբար մի քանի օպցիաներ, որոնցից մեկը նաեւ դուգանքն է։ Հիմա եթե մենք ասում ենք, որ այ եթե մենք լուսաթափանցելության աստիճանը չփահելու համար քաղաքացին դուգանենք, սա նշանակում է, որ քաղաքացին մատերիալ է, հարգելի գործընկերներ, ես նմանատիպ պատկերացում եւ կարծիք չունեմ մեր քաղաքացիների մասին, որովհետեւ ես շատ հստակ նշեցի, որ սա բխում է մեր հանրությանի սկշայից, որովհետեւ սա ապահովում է ճանապարհի երթևեկության անվտանգությունը, ապահովում է թե վարորդների, թե ուղևորների անվտանգությունը եւ հետեւապես կարծում եմ այս հանրային բարիքին ծառայող ցանկացած պատասխանատվության միջոց տրամաբանական։ Եթե քեզ ասեմ նույն թեմայի շուրջ, արդյոք հնարավոր է, որ հետո օրինակ քաղաքացիները ասում են, եթե պետք է հետո նորենք գրվի, որ ինքը կարող է յոկա անել, հա, մեքենաները։ Այ այս հարցի պատասխանը հստակ կարող եք ասել, հետո կառավարությունը կարող է նորենք վերել, որով կկարգավորվի։ Ես միանգամից մեր քաղաքացիներին հորդորեմ, որ չսպասեն վաղվա օրվան կամ չակնկալեն, որ առաջիկայում նման պահանջ ընդհանրապես չեն ունենալու, հետևապես կրկին հորդորում եմ այսօր ևեթ հեռացնել այն թաղանթապատումները, որոնց արդյունքում հետագայում կարող են վարչական պատասխանատվություն կիրառել։